Քիչ առաջ պարեկները պարզեցին, որ նշված վայրից երկու հոգի տեղափոխվել է հիվանդանոց, որոնցից մեկը բուժօգնություն ստանալուց հետո հրաժարվել է բժշկական ծառայությունից, իսկ մյուսը մնացել է հիվանդանոցում։ Իմ տեղեկություններով պարզվել է, որ հիվանդանոց տեղափոխվածները երկու ավտոմեքենաների վարորդներն են, որոնցից մեկը դուրս է գրվել, մյուսը դեռ հիվանդանոցում է։ Աշխատանքները այս պահին շարունակվում է ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի եւ Կոտայքի ու Հրազդանի ճանշինականների կողմից։ Նշել էի, որ դեպքի վայր է ժամանել նաեւ տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյանը, ում հանձնարարականով արդեն ականջիս այդպես շշուկներ հասավ, որ արդեն հաշվարկ են անում, թե ինչքան վնաս է պատճառվել։ Իսկ արդյոք նշված ավտոմեքենայի տերերը փոխհատուցում կստանան, թե ոչ, դա էլ է քննարկվում ինձ հասած տեղեկություններով։ Տեսնում եք։ Ժողովուրդ ջան, մի վայրկյան կներեք էս կողմ։ Այնա մեքենաների համար արդեն ահազանգել են ապա գործակալություններ իրենց ապաներ, մնում է սպասենք, որ ապան բարի կամք դրսևորի եւ գոնե 50% փոխհատուցում կատարի։